atunci, când ați ing. Սիրելիներս, ես էլ աղջիկները, հասել ենք արդեն դպրոցի հայատ, հիմա առաջանում ենք դեպի ներս, իրանց պապային են հաջողանում, որ գնանք. Լեյա, ուրախ ես, դու էլ ես. Վերջ սիրելիներս երեխաներին թողեցի, վերջացրեցի, ինանցպես այսօր մի քիչ երկար մնացին, դա առաջին օրն է, ու այսպես անհանգիստ գնում եմ տուն, ինչի համար եմ անհանգիստ, քանի որ առաջին անգամ պետք է ճաշարանում հաց ուտեն, այսքան մնալու են մինչև 5:30, հիմա չգիտեմ, նամանավանդ Լեան ոնց կդիմանա, բայց դե պետք է սովորեն. Քանի որ բացի այն, որ մի քիչ դժվար է անդադ գնալ, գալ, տանել տանը ուտեն, նորից հետ բերել, բացի դա էլ արդեն ամեն ինչ կուտեն, էլի։ Ունը մի քիչ այդպես քմահաճորեն են մոտենում, բայց այստեղ արդեն ամեն ինչ կսովորեն կուտեն, ու ավելի հեշտ կլինի իրենց համար։ Ուրեմն ճաշարանի համար կան այսպիսի քարտեր, հատուկ երեխայի անուն, ազգանունով, տվյալներով ու հատուկ կոդով։ Այս քարտի օգնությամբ իրենք մտնում են ու օգտվում ճաշարանից։ Եվ իհարկե այս ամենը անվճար չի, ամեն ամիս ստանում ենք վճարի քանակը, ֆակտոր։ Այսպիսի քարտերով թողնում ենք երեխաների մոտ, իրենք ամեն օր այսպես անցկացնում են այս քարտով ու արդեն մտնում են ճաշարան։ Եվ այն վերցրեցինք արդեն, դե պատմի տենանք ինչ ես արել։ Առաջինը որ եկան, գնացել եմ, այնտեղ սուկաներ շարել եմ դուրսը, խաղացել ենք, հետո գնացել ենք մետրոսից հետ դեղսա ցուցեր տալիս, գնացել ենք կոնզինը ցուցեր տալիս, դեղներ ցույց տալիս, մտնել ենք, մի խոսքով լավ էր եւ դպրոցում։ Հա։ Վերջ, մենք արդեն տանն ենք, թիտիզների առաջին օրը շատ լավ էր անցել։ Սիրելիներս, մենք հաց կերանք, վերջացրեցինք ու հիմա ուղևորվում ենք դեպի խանութ, ուրեմն ճիշտ ցերեկը կեսօրին երեխաները գնում են ճաշարան, բայց արդեն մի փոքր երեկոյան կողմ, քանի որ 5:30 են վերցնում երեկոյան երեխաներին, այդ կողմերը քաղցած է լինում ու սովորաբար այդ ժամին իրենց գուտե են տալի, այսքան փոքրիկ ինչ-որ մի խմորեղ են, բուլկի, պեչենի, ու հիմա գնում խանութ, որպեսի նմանատիպ բաներ առնեմ, որպեսի իրենց շշի հետ, ջրի հետ դնեմ պայուսակի մեջ, որ այդ ժամին իրենք այդպես փոքրիկ ընդմիջում անեն։ Տեսնում եք ինչ լավ եղանակ է, այստեղ մոտիկ Կարֆուր կա, փոքրիկ Կարֆուր, գնանք ընդեղից էլ կվերցնենք։ Ահա եւ վերջ, հասանք, մտնենք ներս, ընտրենք մի երկու բան, դուրս գանք, շատ բան չունեմ գնելու։ Այստեղ այսպես տարատեսակ պանիրներ են, խոսքը այսենց համովիկների մասին է, կխասաններ, շոկոլադե բուլկիներ, մադլեններ, հիմա տեսնենք ինչ վերցնենք։ Այսենց շոկոլադե բուլկիներ ենք վերցնում, այսենց քեքներ ենք վերցնում նուտելայով, հատա այսենց պեչենի ենք վերցնում, այսենք շատ-շատ ենք համովում, այսենց համովիկ, այսպես տեղ են շատ համով, այդ այսենց Սիրելիներս, մեր դպրոցական գնումները չեն վերջացել, դեռ շարունակվում են գնումները, քանի որ արդեն երբ որ երեխան հաճախում է դպրոց, ավելի կոնկրետ էստեղ իրեն ցուցակ են տվել, թե ինչ պետք է գնենք, ավելացնենք Սալիայի համար, Էվանին դե մենակ գրինական պիտույքներ էր ամբողջը առել ենք։ Ուրեմն, սկսենք սկզբից, ուրեմն այսպիսի բան են ուզել, որպեսի իր թղթերը ամրացնի մեջը, շիշեն ուզել, որը արդեն պետք է մնա դպրոցում հենց, հիմա իր ունեմ իտեղ կգրեմ ու կթողնի դպրոցում այսպես, շատ սիրուն շիշա, հետո 4 անձեռոցիկներ են ուզել, ուզել է նաև խոնավ անձեռոցիկ,
Aha, sar khonavan zerotsika. Heto uzel em payusak, payusak vor mnaluya dprosum u petka ira anun azgauna grenk u ira mech petka dnen mi zerk hakust votkits glukh nerknashor, sharvar, naski achkin te yerekhan hankarts inchvor mi ban linen gni kegtot vikam inchvor mi ban ireng endegh pokhen. Espesi payusak, anhetev aindegh knelu hamar espesi gimnastikayi tabi, espes khali ein uzel, gorge ein uzel. Heto sa chein uzel kapchune irants tsutsaki het, bats sevaka knel er, khani vor mere mnatsel er nakhort khagakum, yerku anzrevanats u espesi shat sirun barjakner er handipel knel er yerekhaneri anumnerov. Verch. Սրանք հիմա կպատրաստեմ, հետո կտանեմ դպրոց, երեխաներին վերցնելուց արդեն կտամ իրենց դասատուին։ Այն արդեն բացած վիճակում շատ սիրուն թիթիզ շիշա։ Ահա, պայուսակի վրա գրեցի իր անուն ազգանունը, հիմա դնեմ արդեն հագուստները, մենք հաստատ արդեն մեզ դուպրակի մեջ դնեմ ու դուրս գամ։ Սիրելիներս, ինչպես նկատում եք, ես լոգասենյակում եմ, ինչն էլ նշանակում է, որ զբաղվելու եմ դեմքիմ խնամքով։ Այս անգամ որոշել եմ այսպիսի կտորե դիմակ դնել, որը առաջին անգամ է ինձ հանդիպել, ու իր մեջ գրավեց իր բիո, այսինքն օրգանիկ հատկությունը, պատրաստված է գազարի էքստրակտով ու իր հատկությունը դեմքին փայլ հաղորդել, այսպես հարթեցնելը, գունաբացելն է։ Պետք է օգտագործել շաբաթականի 2 անգամ ու մշտական, որպեսզի ինչ-որ վերջնական արդյունքի հասնենք, թե չէ մի անգամ 2 անգամ օգտագործելով կարծում բացի ինչ-որ այսպես փափկությունից ուրիշ ոչինչ էֆեկտ չեն ունենում բոլոր դիմակներ առհասարակ։ Շատ հեշտ օգտագործում ես դիմակները, կարծում եմ գիտեք բոլորդ, ուղղակի բացում եմ դնում դեմքին ու արդեն այստեղ կարդում թե ինչ ցուցում է տրված, այսինքն քանի րոպե պետք է թողնենք մեր դեմքին, կոնկրետ այս դիմակի դեպքում թողնում ենք 10-ից 15 րոպե, բայց ես կթողնեմ 15 րոպե, քանի որ երեխաները դպրոցում են ու ես ունեմ լիքը ազատ ժամանակ։ Մի փոքր դիմահարդարում կա դեմքից, դա մար նախ պետք է հեռացնել դիմահարդարման հետքերը, ամբողջ դիմահարդարումը հիմա հեռացնեմ ու վերադառնամ։ Վերադարձած սիրելիներս, հիմա կդնենք դիմակը, ու չխախտելով ավանդույթը կպատասխանեմ ևս մեկ հարցի, որը շատ հաճախ եք տալիս, խոսքը այն մասին է, թե արդյոք ես գիտեմ երեխայի սերը։ Այո, մենք գիտենք, քանի որ ես էլ ամուսինս էլ բնավորությամբ շատ անհամբեր ենք, հետևաբար հնարավոր է ամեն ինչ արենք, որպեսզի շատ շուտ իմանանք երեխայի սերը։ Ձեզ անպայման կհայտնեմ, բայց քանի որ ես այդպես մեծ ինչ-որ միջոցառումների, երբոր ինչ-որ պարտիների միջոցով են հայտնում երեխայի սերը դրակողմնակիցը չեմ ու այդքան համբերատար չեմ, հետևաբար չեմ կարող սպասել այնքան, մինչև որ ինչ-որ առիթ կազմակերպեմ, դրա համար մենք արդեն վաղուց գիտենք, բայց ես ուզում ինչ-որ հետաքրքիր ձևով հայտնել, դրա համար դուք կիմանաք մի փոքր ուշ, չեմ ասում ինչ-որ միջոցառում կազմակերպեմ, բայց գոնե ինչ-որ փոքրիկ հետաքրքիր ձևով ձեզ կմատուցեմ, որպեսզի հետաքրքրությամբ դիտեք։ Այդպես իրն է, սա էլ ձեզանից շատ հաճախ տրվող հարցի պատասխանը։ Այո, ես էլ ամուսինս ու մեր բոլոր մոտիկ ծանոթները գիտենք երեխայի սերը։ Այդպես սիրելիներս, դուք անթադ գրում եք ձեր կարծիքները, բայց ես միևնույնն եմ չեմ պատասխանում, անթադ հարցնում եք մեկնաբանություններում, բայց կհայտնեմ մի փոքր ուշ։ Ուրեմն, մի քիչ սուր հոտ ունի, չնայած ես, որ հիմա հոտերը ամեն ինչ ինձ համար սուր, շատ շուտ եմ զգում, ասում են հղիների հոտառությունը 10 անգամ ավելանում է սովորական մարդկանց սովորական ժամանակվա հոտառությունից։ Հիմա այսպես ինչ-որ սև հատիկներ կա մեջը,
Բացենք, ինքը լավ ներծծված է, ամբողջությամբ էքստրակտի մեջ է։ Հիմա փորձենք զգուշորեն բացել ու դնել մեր դեմքին ու արդեն գնալ ինչ որ մի հետաքրքիր բան նայելու մոտ 10-15 րոպե։ Գնացինք։ Շատ սառը, թարմեցնող, չնայած որ այն սառնանում չէր եղել, միևնույնն է, շատ սառնա ու ինչը շատ հաճելի է։ Վերջ, հիմա գնամ ու 15 րոպե հետո կմիանա, որպեսզի ձեզ հրաժեշտ տամ ու վերջապես հեռացնեմ այս ամենիչը իմ դեմքից։ Ու ինչպես միշտ է ստեղ դեռ իր հյութից շատ-շատ մնաց, ուղղակի այսպես մատերի օգնությամբ նորից կտպտպացնեմ, քանի որ հայավարի ասված ափսոսը։ Վերջ։ Կարող եք նաև այդ հյութը կսել ձեր պարանոցին, ամեն ձեռք հետ էլ պարանոցը կխնամենք։ Այ հիմա վերջ։ Սիրելիներս, ես վերադարձա, բավականին արդեն ժամանակա անցել ու ավել թողնել եմ մեկա իմաստ չունի, քանի որ այն արդեն իր գործառույթը արե վերջացրել է։ Վերջ արդեն կարող ենք դեմ նետել, իսկ արդեն այն հեղուկը, որը մնացել է ձեր դեմքին, ուղղակի այսպես ներսող շարժումներով ամբողջապես տարածեք, չենք նվանում, թողնում ենք այն, որպեսզի մնա մեր դեմքին։ Դիմակի ետնամասում այդպես էր գրված։ Դիմակներ կան, որ լվացվում են, բայց սա դրանցից չի։ Վերջ, սիրելիներս, իհարկե վլոգը չի ավարտվում, բայց ուզում էի մեկ բան ասել, վերջերս շատ-շատ մեկնաբանություններ է հավաքվել, չեմ հասցնում պատասխանել, բայց իմացել, որ երբ որ գալիս է հեռուստ վրա, անպայման կարդում եմ, բայց քիչ ու ժամանակ գտնելու պես անպայման պատասխանել։ Քանի որ արդեն երեխաները հաճախում են դասի, հետևաբար ես շատ ազատ ժամանակ եմ ունենում, բայց դες մի քանի ամիսն այս մի քանի ամիսներ ասնիջ ու դիկը ծանվի, կարծում եմ ժամանակս նորից սահմանափակ կլինի։ Ու չմտածեք, որ անտեսում եմ, շուտով կարադառնամ, կպատասխանեմ ձեր այդքան ջերմ ու սիրուն մեկնաբանություններին, իսկ դուք արդեն անցեք բլոգի հաջորդ հատվածը դիտելուն։ Սիրելիներս, բարի երեկո բոլորիդ։ Մեզ մոտ 10 անց է ու դուրս ենք եկել մաքուրոց շնչելու երեկոյան զբոսանքի։ Իրականում այսօր մի փոքր անձրևոտ էր, մի քանի րոպե անձրև է եկել ու հիմա օդը այնքան մաքուր ու հաճելի թարմ է, դրա համար որոշեցինք, որ դուրս գանք զբոսնելու։ Հիմա սպասենք կանաչ լույսին, անցում անցնենք ու գնանք այգի։ Վերջ, կանաչը գնացինք։ Մենք հասանք, իբր եկել ենք, որ կարուսելը նստեն երեխաները, բայց փակ էր, շատ է եղել, այս ժամին եկել ենք բացը, հիմա փակ է, չգիտեմ ոնց են աշխատում։ Այս էլ մեր մոտի այգին, մոտի կանանք հիմա խաղահրապարակին։ Ինչ գեղեցիկ, շատ գեղեցիկ տեսարան է։ Մենք հասանք, իհարկե շատ բան չի երևում, բայց երեխաները արդեն անգիր գիտեն տարածքը։ Հիմա գնանք, նստենք, հյութ խմենք, նոր գնանք տուն։
Այսօր մերսի մթնոլորտը շատ հաճելի ու ջերմ միջավայրը։ Լույսեր ինչ է տարքիր լծումը։ Ցելենք անանասի հյութ։ Եկեք դուք